Հարգելի հայրենակիցներ, ադրբեջանա-թուրքական դաշինքի կողմից պարտադրված ծանրագույն պատերազմի հետևանքով, կորցնելով մեր սուրբ հայրենիքի զգալի մասը և հազարավոր պայծառ կյանքեր, այնուամենայնիվ, մեր ժողովրդի հավաքական ուժի և կամքի շնորհիվ, մեր նվիրյալ զավակների արյան գնով մեզ հաջողվել է պահպանել Արցախ աշխարհի, Մեծ Հայքի պատմական 10-րդ նահանգի մի մասը, որտեղ շարունակելու է ապրել, արարել ու պայքարել արցախահայությունը՝ հանուն իր իրավունքների ու ազատությունների, հանուն ազգային արժանապատվության ու հարատևման։ Նախ և առաջ կուզեի իմ խորին ցավակցությունները հայտնել բոլոր զոհվածների հարազատներին և ողջ հայ ժողովրդին անդառնալի ու ծանր կորուստների համար։ Մենք ցմահ երախտապարտ ենք ու պարտավոր ենք հայրենիքի համար ընկած յուրաքանչյուր հերոսի և նրա հարազատներին, մեր երախտապարտ ենք նաև հայրենիքի պաշտպանության գործին այս կամ այն ձևով սրտանց մասնակցած յուրաքանչյուր անձի, զինվորից մինչև սփյուռքահայ մանուկ, առաջնագծից մինչև խորը թիկունք։ Ինչպես արդեն հայտարարվել է, Արցախի և Հայաստանի Հանրապետություններում դեկտեմբերի 19-ից հայտարարվելու է եռօրյա սուգ, ոգեկոչելու համար պատերազմի ընթացքում զոհված մեր հայրենակիցների հիշատակը։ Պետք է արձանագրել, որ չնայած առկա ծանր մարտահրավերներին, Արցախի Հանրապետության անկախությունն ու Սահմանադրությունը գործում են նույնությամբ, դեռ ավելին, մեզ պարտավորեցնում են առավել վճռականորեն շարունակել իրենց պատմական, արժեքային ու իրավաքաղաքական հիմքի՝ Արցախյան շարժման պայքարն ու ոգին։ Հարկ է արձանագրել նաև, որ միջազգային հարաբերություններում մարդու իրավունքների պաշտպանությունը մնում է զուտ հռչակագրային ցանկություն, որի ապահովման ուղղությամբ միջազգային հանրությունը հիմնականում չի կատարել իր ստանձնած պարտավորությունները, աչք փակելով հայության հանդեպ կատարած մարդկության դեմ հանցագործության աղաղակող փաստերի առջև։ Այս դժվարագույն իրավիճակում մենք պարտավոր ենք ուղիղ նայել իրականության աչքերին, արձանագրել առկա խնդիրները, դնել հստակ նպատակներն ու քրտնաջան, հետևողական, խելացի ու համատեղ աշխատանքով հասնել այդ նպատակներին։ Թե ինչ ունենք և ինչ պետք է անենք, հակիրճ ներկայացնեմ ըստ ոլորտների։ Անվտանգություն։ Անշուշտ, մեր քաղաքացիների անվտանգության ապահովումը պետության գլխավոր առաջնահերթությունն է, քանի որ առանց անվտանգ միջավայրի հնարավոր չէ մնացած ոլորտներում հաջողություններ ու զարգացումներ արձանագրել։ Այդ համատեքստում լիովին հասկանալի է, որ նաև հետպատերազմյան ժամանակաշրջանում քաղաքացիներին ու իշխանություններին ամենաշատ հուզող հարցերը վերաբերում են անվտանգությանն ու առնչվող անորոշություններին։ Մի կողմից ունենք պատերազմի հետևանքով շուրջ 2.5 անգամ երկարած շփման գիծ ադրբեջանական կողմի հետ, կոնկրետ հատվածներում անմիջական մոտեցում մեր որոշ բնակավայրերի և խիստ սահմանափակված Մայր Հայաստանի հետ հաղորդակցության միջոցներ։ Մյուս կողմից ունենք սուղ մարդկային ու տեխնիկական միջոցներ և սահմանափակ ժամանակ նոր առաջնագիծն ամրացնելու համար, իսկ երրորդ կողմից ունենք ողջ հայ ժողովրդի ու Հայաստանի Հանրապետության շարունակական աջակցությամբ և Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի ներկայությամբ պայմանավորված անվտանգության երաշխիքներ։ Այժմ Արցախի իշխանությունները կատարում են հնարավոր ամեն ինչ մեր լիազորությունների ու կարողությունների սահմաններում առկա անվտանգային մարտահրավերների չեզոքացմանն ու անորոշությունների հստակեցման ուղղությամբ, որոնց մի մասը կախված է նաև ամենաբարձր մակարդակի միջազգային բանակցությունների արդյունքներից։ Այնուամենայնիվ, անկախ առկա օբյեկտիվ դժվարություններից, մեկ բան ակնհայտ է մեզ համար, այն է, Պաշտպանության բանակը ողջ հայության աջակցությամբ շարունակելու է իր գործառույթներն ու ջանքերը Արցախի բնակչության ֆիզիկական անվտանգության ապահովման ուղղությամբ, որոնք լրացվում են Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի երաշխիքներով։ Այնուհանդերձ, ադրբեջանական կողմը շարունակում է իր մշտական սադրիչ վարքագիծը, որի ցնցուն օրինակներից են վերջին օրերին նրանց գործողությունները Խծաբերդի ու Բերդաձորի հատվածներում։ Պաշտպանության բանակի զինծառայողների և ռուս խաղաղապահների կողմից կանխվել են ադրբեջանական զինծառայողների տարբեր սադրանքներ իսկ երեկ երեկոյան նրանց դուրս է մղել Շուշիի Հին Շենգյուղի մերձակայքից։ Այս օրերին Բերդաձորի ուղղությունը ոչ միայն չի տուժել, իսկ հակառակորդին թույլ չի տրվել մուտք գործել որևէ բնակավայր։ Ցավոք, Խծաբերդի ուղղությամբ մեր մի քանի տասնյակ զինծառայողներ գերի են ընկել ադրբեջանական կողմին և այժմ Պաշտպանության նախարարությունը պարզում է բոլոր հանգամանքները։ Ես անձամբ հետևողական եմ լինելու, որ այս միջադեպի մեղավորները ենթարկվեն իրավապահ պատասխանատվության։ Նրանց արագ ու անվտանգ վերադարձը հայրենիք պէտք է լինի բոլորիս առաջիկա ջանքերի կիզակետում և արդեն իսկ քայլեր ձեռնարկում են այդ ուղղությամբ։ Հաշվի առնելով Ռուսաստանի Դաշնության ստանձնած խաղաղապահ մանդատն Արցախում, ակնհայտ է, որ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթների ու ձևավորված շփման գծի խախտումները հստակ անհարգալից վերաբերմունք է Ռուսաստանի և միջնորդական ջանքերի և խաղաղապահ մանդատի նկատմամբ։ Ուստի Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության հետ միասին աշխատում ենք ռուսական կողմի հետ, որպեսզի համատեղ կանխենք ադրբեջանական սանդրակները, իսկ Պաշտպանության բանակը, իհարկե, զուգահեռաբար կատարում է իր պարտականությունները եղած հնարավորությունների սահմաններում։ Արտաքին քաղաքականություն։ Արցախի Հանրապետության արտաքին քաղաքական ուղղություններն ու առաջնահերթություններն ընդհանուր առմամբ չեն փոխվել, սակայն կրել են փոփոխություններ իրենց ուժգնության առումով։ Մասնավորապես, հարկ է առանձնացնել հետևյալ հիմնական ուղղություններն ու նպատակները։ Արտաքին քաղաքականության գլխավոր ուղղությունը Արցախի ժողովրդի անվտանգության ապահովումն է, նաև քաղաքական գործիքակազմով։ Պետք է Արցախի ու Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական ամբողջ ներուժը խելացի ու հետևողական կերպով սպասարկի այդ առաջնահերթ նպատակի իրագործմանը, ապահովելով կայուն, տևական ու արժանապատիվ անվտանգ միջավայր սեփական հայրենիքում ապրելու համար։ Երկրորդ ուղղությունը Արցախի միջազգային կարգավիճակին առնչվող հարցերի հստակեցումն է, որը ենթադրում է Արցախի Հանրապետության անկախության միջազգային ճանաչում, հիմնված մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման փաստի անվերապահ ճանաչման վրա։ Եթե նախապատերազմյան ժամանակահատվածում հակամարտության կարգավորման հիմքում դրված էին երեք հիմնական սկզբունքներ՝ ուժի և ուժի սպառնալիքի կիրառման բացառում, ժողովուրդների ինքնորոշման իրավունք և տարածքային ամբողջականություն, ապա այս պատերազմը պարզապես վերացրել է դրանցից երկուսը՝ ուժի սպառնալիքի բացառման ու տարածքային ամբողջականության սկզբունքների իմաստը։ Մասնավորապես, աշխարհի համար քննարկումից դուրս է այն ճշմարտությունը, որ Ադրբեջանն է դիմել ուժի կիրառման, որի ընթացքում համակարգված ու դիտավորյալ կերպով կատարվել է մարդկության դեմ ուղղված և բազմաթիվ պատերազմական հանցագործություններ՝ Թուրքիայի ու վարձկանների ակտիվ մասնակցությամբ։ Ընդ որում, այժմ ոչ մի տեսանելի հիմք չկա պնդելու, որ միջազգային հանրությունը ցանկություն ունի պատժելու Ադրբեջանին ուժի ապօրինի կիրառման և մարդկության դեմ հանցագործության համար։ Բացի դրանից, ուժի կիրառման և քաղաքական պայմանավորվածության հետևանքով ոչ միայն Ադրբեջանը չունի միջազգային ընկալմամբ տարածքային ամբողջականության խնդիր, այլև այդ երկիրը վերջին պատերազմում բռնազավթել է 1991 թվականի հռչակմամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը պատկանող որոշ տարածքներ, ի լրումն 1990 թվականի զավթած այլ տարածքների, տասնյակ հազարավոր բնիկ հայերին դարձնելով անօթևան։ Ուստի, եթե երեք սկզբունքներից երկուսը դարձել են ժամանակավրեպ, ապա պարտադիր է անհապաղ կյանքի կոչել նաև երրորդ սկզբունքը՝ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման փաստի ճանաչումը, որպեսզի հնարավոր լինի մտածել հակամարտության կարգավորման մասին։ Այդ առումով կարևոր է հաշվի առնել և Արցախի ժողովրդի կրած զրկանքներն ու տառապանքները, և նոր ոճրագործությունների առկա գոյաբանական վտանգները, Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումը դիտարկելով որպես փոխհատուցող ու կանխարգելիչ մեխանիզմ։ Բոլորի համար հասկանալի է, որ միջազգայինորեն ճանաչված կարգավիճակը նշանակալի գործնական երաշխիքներ է տալու մեր ժողովրդի անվտանգության ու իրավունքների պաշտպանության ապահովման համար։ Երրորդ ուղղությունը Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնումն է, որը ունի եւ անվտանգային, եւ հումանիտար նշանակություն մեր ժողովրդի համար։ Չորրորդ ուղղությունը մարդասիրական հարցերի կարգավորումն է, որը ներառում է թե գերիների ու անհետ կորածներին առնչվող խնդիրների լուծում, թե տեղահանված անձանց իրենց բնակավայրերի վերադարձի ապահովում, թե հոգևոր մշակութային ժառանգության պատշաճ պաշտպանություն։ Այդ համատեքստում շատ կարևոր է միջազգային մարդասիրական շարունակական աջակցության ապահովումը, որի առաջամարտիկն է դարձել օտարերկրյա պետություններից Ռուսաստանի Դաշնությունը, Արցախին ցուցաբերվող ուղիղ ու մեծածավալ աջակցությամբ։ Հույս ունեմ, որ այլ պետություններ ու միջազգային խոշոր կազմակերպություններ օրինակ կվերցնեն Ռուսաստանից, վերջապես կոտրելով Արցախի միջազգային արհեստական մեկուսացման սառույցը։ Անշուշտ, Հայաստանի Հանրապետության անվերապահ, մշտական ու անգնահատելի աջակցությունը Արցախին որևէ կերպ չի կարելի դիտարկել այդ տեսանկյունից, եւ խոսքը բացառապես միջազգային աջակցության մասին է։ Հինգերորդ ուղղությունը սոցիալ-տնտեսական զարգացմանը եւ օտարերկրյա ներդրումների ներգրավման միտված արտաքին քաղաքականությունն է, ինչի շնորհիվ պետք է ձգտենք միջազգային մեկուսացումը վերացնել նաեւ տնտեսական առումով։ Հումանիտար եւ սոցիալական ոլորտ։ Արցախը վիրավոր է ոչ միայն մարդկային ու տարածքային կորուստների, այլ նաեւ ծագած բազմաթիվ եւ սուր մարդասիրական հիմնախնդիրների պատճառով, անհետ կորածներից ու գերիներից մինչեւ կացարաններ ու ավերված շինություններ, սոցիալական ապահովությունից մինչեւ հոգեբանական տրավմաներ։ Ուստի ուրեմն նախապատերազմյան ժամանակահատվածում առկա մարտահրավերների ու կարիքների, այժմ ձևավորվել են հսկայական ծավալի նոր կարիքներ, ինչը ենթադրում է պետական իշխանության ավելի արդյունավետ ու պատասխանատու աշխատանքի անհրաժեշտություն։ Մենք պետք է առաջին հերթին կարճ ժամանակահատվածում լուծենք մեր անօթևան քաղաքացիների կացարանների ու նվազագույն սոցիալական պայմանների ապահովման խնդիրները։ Դրան զուգահեռ ու հատկապես դրանցից հետո խնդիր ենք ունենալու բարենպաստ պայմաններ երաշխավորելու մեր բոլոր քաղաքացիների կյանքի որակի բարձրացման ու հանրապետության սոցիալ-տնտեսական զարգացման համար։ Այդ տեսանկյունից նախատեսում ենք մեկնարկել մի շարք ծրագրեր, մասնավորապես՝ Հայաստանի Հանրապետության հետ համատեղ կատարել առավելագույնը բոլոր գերիներին տուն վերադարձնելու ուղղությամբ, ինչպես նաև ակտիվորեն շարունակել զոհվածների մարմինների ու անհետ կորածների որոնողական աշխատանքները։ Կարճ ժամկետում կարգավորել անօթևան քաղաքացիների ժամանակավոր կացարանների խնդիրը, թե տարբեր շինություններում կենտրոնացված տեղավորման, թե բնակվարձի պատշաճ փոխհատուցման, թե արագ բնակարանաշինության և հնարավոր այլ ծրագրերի միջոցով։ 3 տարում բոլոր անօթևաններին ապահովել բնակարանային պայմաններով, մշտական բնակարանային պայմաններով։ Առաջիկա 3 տարում քաղաքացիների փոխարեն վճարել իրենց հիփոթեկային վարկերի և հաշվագրված տոկոսների գումարները։ Զգալի աջակցություն ցուցաբերել ֆիզիկական ու իրավաբանական անձանց վարկերի սպասարկման մասով։ Այստեղ մենք արդեն սկսել ենք բանակցություններ բանկային համակարգի և աջակցությունը լինելու է շոշափելի։ Էականորեն մեծացնել շինանյութերի հատկացման ծրագիրը գյուղերի բնակֆոնդի պայմանների բարելավման նպատակով, ողջ բնակչության նկատի ունենք։ Մեկնարկել է նաև անօթևան քաղաքացիների բնակվարձի փոխհատուցման ծրագիրը։ Հայաստանի Հանրապետության հետ համատեղ մեկնարկել և շարունակում է ոչ զինապարտ արցախցիներին ցուցաբերվող միանվագ ֆինանսական աջակցության ծրագիրը։ Հայաստանի Հանրապետության հետ համատեղ արդեն գործում է նաև անօթևան մնացած քաղաքացիներին 300 000 կամ 250 000 դրամ աջակցություն ցուցաբերման ծրագիրը կախված բնակության վայրից։ Առնվազն 6 ամիս շարունակ գործազուրկ քաղաքացիներին, Արցախի բոլոր քաղաքացիներին նկատի ունենք, հատկացնել ամսական 68 000 դրամ սոցիալական աջակցություն։ Առնվազն 1 տարի շարունակ սուբսիդավորել գազի, էլեկտրաէներգիայի, կապի ֆիքսված ծավալների սպառումը և այլ կոմունալ ծախսերը, ճկուն հարաբերակցությամբ ըստ սպառողների նախընտրության ու կարիքների։ Այստեղ կա կառավարության որոշում եւ այդ որոշման մեջ նախատեսված սահմանաչափերը պետք է վերանայել, իհարկե բարձրացնելով չափերը։ Հայտարարել հարկային համաներում եւ սահմանել հարկային լայն արտոնություններ։ Գույքագրել պատերազմի հետևանքով արձանագրված նյութական վնասները, հետագայում քննարկելու համար փոխհատուցումներ տրամադրելու հնարավորությունները։ 3 տարում ասֆալտապատել բոլոր գյուղերը տանող ճանապարհները։ Իհարկե նշվածները պետական ծրագրերի միայն մի մասն են, եւ առկա ճգնաժամից դուրս գալու միտված կարճաժամկետ ծրագրերից հետո մշակելու եւ իրագործելու ենք ավելի երկարաժամկետ զարգացման ծրագրեր։ Այս եւ այլ ծրագրերի կյանքի կոչումը հնարավոր է լինել ոչ միայն Արցախի Հանրապետության միջոցներով, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության համայն հայության, Հայաստան համահայկական հիմնադրամի, տարբեր բարեգործական կազմակերպությունների եւ նաեւ Ռուսաստանի Դաշնության գործուն աջակցության շնորհիվ։ Հուսամ, միջազգային տարբեր կազմակերպություններ ու այլ օտարերկրյա կառավարություններ եւս կհետևեն Ռուսաստանի օրինակին եւ Արցախին կցուցաբերեն շարունակական եւ ուղղակի մարդասիրական աջակցություն։ Ներքին քաղաքականություն։ Ծանր կորուստներով պատերազմն ինքնին պետական ու քաղաքական համակարգերի համար ճգնաժամի մեծ աղբյուր է։ Մյուս կողմից, պատերազմական ու հետպատերազմյան ժամանակահատվածում ցանկացած պետությանը անհրաժեշտ է ներքին կայունություն ու միասնական աշխատանք։ Այլապես ճգնաժամերը կարող են երկար տևել ու ամենացավոտը խորանալ։ Ինձ համար բնականաբար ընկալելի են Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների իշխանություններից պատերազմի արդյունքների ու առկա իրավիճակի վերաբերյալ պարզաբանումներ պահանջելուն միտված գործողությունները, քանի որ յուրաքանչյուր իշխանություն պետք է պատասխանատու լինի իր լիազորությունների կատարման ու չկատարման համար եւ ամենակարևորը՝ հաշվետու սեփական ժողովրդի առջեւ։ Այո, Արցախի Սահմանադրությամբ ինձ վերապահված լիազորությունների շրջանակներում պատասխանատվություն եմ կրում այս իրավիճակի համար։ Սակայն որևէ մեկին պատասխանատվության ենթարկելիս հարկ է տարանջատել թացը չորից, օբյեկտիվ պատճառները սուբյեկտիվ մեղքերից, ցանկությունները հնարավորություններից։ Օրինակ, եթե Սահմանադրությամբ Հանրապետության նախագահը Արցախի Հանրապետության ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության ու անվտանգության երաշխավորն է, արդյոք ունեցել է ներքին ու արտաքին բավարար հնարավորություններ ու լծակներ այս լայնածավալ պատերազմում լիովին երաշխավորել նշած չորս արժեքները, եւ արդյոք ինձնից կախված առավելագույնը չեմ կատարել այդ ուղղությամբ։ Կամ եթե Սահմանադրությամբ Հանրապետության նախագահը զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարն է, ապա ում համար գաղտնի է, թե իրականում պաշտպանության բանակը ինչպես ու որտեղից է կառավարվում եւ թե որքանով է Արցախի Հանրապետության նախագահն ընդգրկված այդ գործողություններում, եւ դա արդեն շատ երկար ժամանակ։ Սահմանադրական լիազորությունների ու իրական կյանքում գործառույթյան խիստ սահմանափակումների միջև մեծ տարբերության պայմաններում ես իմ կարծիքով կատարել եմ հնարավոր ամեն ինչը նպաստ բերելու հայրենիքի պաշտպանության կարևորագույն գործին, անկախ իմ պաշտոնական ու ոչ պաշտոնական լիազորություններից ու հնարավորություններից։ Այս 44-օրյա պատերազմում կան երեք հիմնական հարցեր ու դրանցից բխող քննադատություններ։ Առաջինը այն է, թե արդյոք ճիշտ էր պատերազմը կանգնեցնել նոյեմբերի 9-ին այդ պայմաններով, եւ այդ հարցին անկեղծորեն պատասխանել եմ քանիցս, որ այդ պահին այլընտրանքն ավելի մեծ մարդկային ու տարածքային կորուստներ էր, ընդཐུպ լիիրավ հայրենազրկում։ Երկրորդ հարցն այն է, թե արդյոք հնարավոր չէր ավելի շուտ դադարեցնել պատերազմը հարաբերականորեն ավելի լավ պայմաններով ու ավելի քիչ կորուստներով։ Իսկ երրորդը, թե արդյոք հնարավոր չէր նախօրոք այնպես անել, որ հայկական զինված ուժերը ավելի լավ պատրաստված լինեին պատերազմին։ Վերջի երկու հարցերի պատասխաններն էլ են դրական, սակայն մանրամասնորեն կանդրադառնամ մեկ այլ առիթով, ոչ շատ ուշ։ Այնուամենայնիվ, անկախ առկա իրավիճակի համար իմ իրական ու օբյեկտիվ պատասխանատվության չափից, պատերազմից հետո ես պատրաստ էի վայր դնել Հանրապետության նախագահի իմ լիազորությունները, սակայն մի քանի հիմնական պատճառով չգնացի այդ քայլին։ Նախ, արդյոք հետպատերազմյան հումանիտար աղետի առերեսված ու բազմաթիվ զրկանքների մեջ խրված Արցախը արագ համախմբվելու և ժողովրդի առկա կարիքներով զբաղվելու փոխարեն պե՞տք է անցներ քաղաքական լարվածության ու կառավարման անկայունության մի երկարատև փուլ։ Կարծում եմ, պատասխանը պարզ է։ Առնվազն անմեղսունակ պետք է լինել ժողովրդի դարդերը թողնելու ու ներքաղաքական պայքարի կրկեսը մտնելու համար։ Երկրորդ, արդյոք արտաքին ու անվտանգային լրջագույն մարտահրավերների պայմաններում որևէ մեկը համոզված է, որ պատշաճ կամ նույնիսկ նվազագույն չափով երաշխավորված միջավայր ունենք արտահերթ նախագահական ու խորհրդարանական ընտրություններ կազմակերպելու և կայացնելու համար։ Երրորդ, պետք չէ մոռանալ նաև սահմանադրական կարգավորումների մասին, որոնք այնպես են կառուցված, որ այս փուլում նախագահական ու խորհրդարանական արտահերթ ընտրություններ կարող են առաջացնել սահմանադրական ճգնաժամ, խորացնելով ընդհանուր պետական ճգնաժամը։ Չորրորդ և վերջապես, ես պատասխանատվությունից խուսափող մարդ չեմ։ Հակառակ, այս ծանր շրջանում ստանձնում եմ լրիվ պատասխանատվություն մեր հայրենիքն ու ժողովրդին հետպատերազմյան ճգնաժամից հանելու հարցում։ Իսկ ինչ վերաբերում է պատերազմի ընթացքում իմ և այլ պաշտոնատար անձանց գործողություններին ու վարքին, ապա ողջունում եմ հասարակական տարբեր կազմակերպությունների կողմից իրավապահ մարմիններին ներկայացված հաղորդումը հնարավոր պետական դավաճանության ու այլ ենթադրյալ հանցագործությունների վերաբերյալ։ Ես պատրաստ եմ ամբողջությամբ աջակցել իրավապահ մարմինների արդյունավետ քննություն անցկացնելու այդ գործի մասով, պատրաստ եմ նաև անձամբ պարզաբանումներ ներկայացնել։ Իսկ ինչ վերաբերում է հետաքննության արդյունքներին ու դրանցից բխող գործողություններին, ապա ոչ միայն պատրաստ եմ կրել իմ բաժին պատասխանատվությունը, այլ նաև պարտավոր եմ իմ լիազորությունների շրջանակներում հնարավորինս կատարել կոնկրետ հարցերում մեղավորներին պատասխանատվության ենթարկելու և վերապահված խնդիրները լուծելու ուղղությամբ։ Այժմ գալով իմ որոշումներին ու ապագա անելիքներին, կուզեի շեշտադրել հետևյալ կետերը։ Սկսել եմ քաղաքական խորհրդակցություններ խորհրդարանական ու արտախորհրդարանական բոլոր հետաքրքրված ուժերի և հասարակական տարբեր խմբերի հետ, որպեսզի համատեղենք մեր ջանքերը այս ճգնաժամը հաղթահարելու հարցում։ Արդեն մի շարք ուժերի հետ ունենք կոնկրետ պայմանավորվածություններ ու ջանքերի մեկտեղում, այլոց հետ շարունակում ենք քննարկումները և տեսնում եմ հնարավորությունը բոլորի հետ փոխհամագործակցելու։ Հարկ է ընդգծել, որ համագործակցությունը պետք է լինի լայն ընկալմամբ, այլ ոչ թե սահմանափակվի քաղաքական պատասխանատվության ստանձնմամբ տարբեր պաշտոններում կոնկրետ անձանց նշանակման տեսքով։ Այսինքն՝ յուրաքանչյուր կարողունակ ու սրտացավ ուժ ու անձ պետք է հնարավորություն ստանա իր ներուժը ծառայեցնելու մեր նույնական նպատակի կյանքի կոչմանը, իսկ այդ ճանապարհին ես միշտ բաց եմ լինելու բոլոր ուժերի ու անձանց հետ համագործակցելու հարցում։ Թեև Սահմանադրությունը Հանրապետության նախագահին օժտում է լայն լիազորություններով, սակայն նշված համագործակցության ու միասնականության տրամաբանությունից ելնելով պատրաստակամ եմ հայրենիքի ու ժողովրդի համար կենսական նշանակության որոշումները կայացնել Ազգային ժողովի, Անվտանգության խորհրդի և ավելի լայն հասարակական քաղաքական շրջանակների հետ համախորհուրդ։ Ընդհանրապես, հանրային քննարկումների անցկացումը պետք է դառնա մեր քաղաքական մշակույթի ու կառավարման համակարգի օրգանական մասը։ Որոշել եմ հրաժարվել Ազատ հայրենիք կուսակցության նախագահի պաշտոնից և դուրս գալ կուսակցությունից, որպեսզի հանրապետության նախագահի պաշտոնում ես կարողանամ գործել եւ ընկալվել որպես պետության վերկուսակցական գլուխ, որպես մի գործիչ, որը պետք է ընդունի որպես հատկապես ճգնաժամային իրավիճակում համախմբող անձ։ Միևնույն ժամանակ գիտակցելով պատերազմի հետևանքով առաջացած հանրային ու քաղաքական որոշակի տրամադրությունները, հանրապետության նախագահի պաշտոնից իմ հրաժարականի անհրաժեշտության մասով կուզեի նշել, որ պատրաստ եմ հրաժարական տալ առաջին իսկ հնարավորության դեպքում, երբ հանրապետությունը ներքին ու արտաքին պայմանների ու սահմանադրական կարգավորումների առումով պատրաստ լինի պատժորեն ու արժանապատվորեն հաղթահարել նախագահական ու խորհրդարանական ընտրությունների ծանր դժվարությունները։ Առաջիկա օրերին հաստատելու եմ կառավարության նոր կառուցվածքը, օպտիմալացնելով տարբեր գերատեսչություններ, որպեսզի հնարավոր լինի բարձրացնել դրանց աշխատանքի արդյունավետությունը եւ խնայել հանրային միջոցներ։ Հաստատելու եմ նաև կառավարության նոր կազմը, կատարելով նշանակալի կադրային փոփոխություններ, այդ թվում ուժային կառույցներում։ Ընդգծեմ, որ նոր կադրերի ընտրության հարցում հնարավորինս առաջնորդվելու եմ նրանց մարդկային ու մասնագիտական արժանիքների եւ հանրային հեղինակությամբ։ Արցախի Հանրապետության պաշտպանության ու անվտանգության առնչվող նախագահի բոլոր հրամանագրերն ու կառավարության որոշումները ընդունելու եմ բացառապես Անվտանգության խորհրդի դրական եզրակացությամբ, մնացած մարմինների կողմից ընդունվող վերաբերելի իրավական ակտերի մասով եզրակացություններ տալու համար կմշակեմ համապատասխան մեխանիզմներ։ Անվտանգության խորհրդի կազմը կընդլայնվի, որում ընդգրկված կլինեն ոչ միայն կոնկրետ լիազոր պաշտոնատար անձինք, այլ նաև հասարակական, քաղաքական տարբեր շրջանակների ներկայացուցիչներ։ Պետական կառավարում։ Այժմ պետական կառավարման համակարգն ընդհանուր առմամբ ճգնաժամի մեջ է, որը բացասականորեն է անդրադառնում պատերազմի հետևանքների հաղթահարման աշխատանքների արդյունավետության վրա։ Ուստի նախատեսում եմ մի քանի օրվա մեջ կատարել բոլոր հիմնական կառուցվածքային ու կադրային փոփոխությունները եւ արագացնել ու բազմապատկել հրատապ հիմնախնդիրների լուծման ջանքերը։ Ժողովրդի հրատապ կարիքների գոնե նվազագույն բավարարումից հետո մենք պետք է ձեռնամուխ լինենք կառավարման բարեփոխումների, որոնց մի մասը նախատեսել էինք նախապատերազմյան ժամանակահատվածում, իսկ մնացածի կարիքը դրսևորվել է պատերազմական ու հետպատերազմյան պայմաններում։ Այդ երկարատև բարեփոխումների արդյունքում կբարելավեն հանրային ծառայողների մասնագիտական կարողությունները, կբարձրանա վարչարարության, քաղաքացիների սպասարկման, հանրային միջոցների ծախսման, պետական ծրագրերի իրականացման և մի շարք այլ գործընթացների ու ինստիտուտների արդյունավետությունը։ Պետական կառավարման բոլոր մարմիններին ու պաշտոնատար անձանց պահանջում եմ կատարել չափազանց պատասխանատու ու սրտացավ աշխատանք հետպատերազմյան ծանր մարտահրավերների հաղթահարման ուղղությամբ։ Մեզնից ոչ ոք բարոյական իրավունք չունի գլուխը հանգիստ բարձի դնել, եթե գիտի, որ իրենից է կախված զոհվածի կամ անհետ կորածի հարազատի, վիրավորի, անօթևանի կամ մեկ այլ խոցելի անձի այս կամ այն հարցի լուծումը։ Մեզնից ոչ ոք իրավունք չունի իրեն թույլ տալ շռայլություններ, երբ շատ անձինք զրկված են կյանքի նվազագույն պայմաններից, երբ զոհվածների ու անհետ կորածների զավակները կարիք ունեն պարզ ուշադրության։ Յուրաքանչյուր հանրային ծառայող պետք է գիտակցի, որ այժմ Արցախի բոլոր բնակիչները այսպես թե այնպես խոցելի են, և բոլորս պարտավոր ենք ծառայել նրանց։ Պարտավոր ենք ինքներս սրտացավության ու ծառայության օրինակ լինել մնացածների համար։ Ես ակնկալում եմ, որ հասարակությունում երկար ժամանակ կտիրի փոխօգնության ու համերաշխության աննախադեպ մթնոլորտ, ինչի շնորհիվ մեզ կհաջողվի արագորեն հաղթահարել այս ճգնաժամային իրավիճակը։ Ի դեպ, նշվածի համատեքստում կուզեի անդրադառնալ նաև առաջնագծում ու թիկունքում սեփական պարտականությունների կատարումից խուսափած անձանց վերաբերյալ հանրային տրամադրություններին։ Այո, հանրության մեջ առկա է իրավացի պարսավանք ու պահանջկոտություն նրանց հանդեպ։ Եւ բարձրաստիճան պաշտոնատար անձինք եւ հանրային ծառայության ցածր օղակի եւ մասնավոր հատվածի տարբեր աշխատակիցներ այդ հիմքով հեռացվել են աշխատանքից։ Պատերազմի ընթացքում ես հրապարակել եմ աշխատանքից ազատված որոշ բարձրաստիճան պաշտոնատար անձանց ցանկը։ Ավելին, առաջնագծի ու թիկունքի դասալիքները չպետք է հետագայում նույնպես որևէ հնարավորություն ստանան բարձրաստիճան պաշտոն զբաղեցնելու, քանի որ ժողովրդի համար ամենավճռական պահին իրենց պարտականությունների կատարումից խուսափած անձինք պարզապես չեն կարող բարեխղճորեն ծառայել նույն ժողովրդին։ Իսկ ինչ վերաբերում է ցածր օղակի աշխատակիցներին, ապա հաշվի առնելով դեպքերի բազմազանությունը, ծագած որոշ իրավական հիմնախնդիրներն ու առկա ծավալները, այդ հարցը պետք է առանձին ուսումնասիրության առարկա դառնա, որպեսզի արդար որոշումներ կայացվեն։ Այնուամենայնիվ, հարկ է ընդգծել, որ խրախուսանքի միջոցներ կիրառելիս գործատուները պետք է անպայման հաշվի առնեն տվյալ աշխատակցի վարքը պատերազմի ընթացքում, բացառելով անարդար որոշումները բարեխիղճ աշխատակիցների նկատմամբ։ Սիրելի հայրենակիցներ, հիմնախնդիրներն ու մարտահրավերները չափազանց շատ են այս ժամանակահատվածում, երբեմն անկառավարելի ու անորոշ մեզ համար։ Սակայն մեր նախորդ ու գալիք սերունդների առաջ պարտավոր ենք ամուր կանգնել հայրենիքի փրկության եւ զարգացման դիրքերում։ Մենք ազգովի վճռական ենք պատվով դուրս գալու այս ծանր իրավիճակից, ուղղելու մեր մեջքը եւ առաջ շարժվելու մեր պատմական երթում։ Մենք պարզապես իրավունք չունենք ձախողվելու այս փուլում, ինչը կարող է նշանակել բոլոր փուլերի ձախողում։ Սա մեր արդար պայքարն է, մեր նախնիների պայքարի բնական շարունակությունը, եւ մենք միանշանակ հաջողելու ենք։ Ամրություն, անվտանգություն ու հարատևում հայոց սուրբ հայրենիքում։